ցանկացած քաղաքական ուժ նախորդ ընտրությունների հաջորդ օրվանից սկսում է պատրաստվել հաջորդ ընտրություններին։ Լավ, ուղղակի մենք տենց վուլգար չենք անում, հասկանում եք, տենց վուլգար չենք անում։ Այսինքն մտնել դուռը ծեծել, ասում եմ, գնա, չէ, չէ, սենց պետք է մտնեմ։ Ես աղջկա չնշանակեմ, քո ինչ գործ է մանկապարտեզի տնօրենով ա նշանակում։ Հասկանում եք, այսինքն մարդը կառավարության ղեկավարը ընկել է ինչ որ մի հատ քաղաքացու աղջկա հետևից։ Մանկապարտեզի աշխատող չնշանակեց։ Աղջկա հայրը եկավ եւ այդ թեման բացեց։ Հասկացա։ Դա համար ինչ են ասում։ Պատասխան ինչ պետք։ Բայց Նիկոլ Փաշինյանը դեռ մի 10 անգամ ասում է, դա իմ գործառույթը չի։ Հետո էլ բա որ քո գործառույթը չի, ոնց ես ասում, չէ, չընդունեք գործը։ Հա, չեն, հենց մարդիկ, ովքեր հունից այդքան շուտ են դուրս գալի, պիտի երկիր չղեկավարեն, չէ, դա ռիսկային է։ Դա շատ-շատ ռիսկային է, որ մարդը տենց հունից այսքան շուտ մի հատ մանկապարտեզի հարցով դուրս է գալի։ Բա բանակցությունների ժամանակ է, որ հանկարծ հունից դուրս գա։ Ալիևին կազատի։ Տեսանք, չէ, դա տեսանք, բա։